Barev. Barev. Ո՞նց ես արդեն, հիմա լավ միացավ։ Լավ եմ։ Ինչ ես արել այսօր, լավ պատմի տեսնեմ, շատ փոխվել ես, սիրունացել ես, մաման որ ասում էր, ես քեզ չէի տեսել, երբ ենք վերջի անգամ տեսել մենք։ Երբ որ եկա ձեր մոտ։ Չէ, մի 10 օր, 2-2 շաբաթ առաջ էր, չէ։ Այո։ Հա։ Ինչ ես արել, ո՞նց անցնում առօրյան, լավ պատմի տեսնեմ։ Այսօր առավոտյան ես Էլա աղոտներս լսացի։ Հետո։ Ձերը սկսած ձախ կողմի ցավալ ուժեղ։ Ձախը սկսեց ցավել։ Հետո։ Այո։ Սկսեց ցավել եւ ես բան տատիկին ասի, տատիկը տրորեց անցա։ Լուսինե։ Այո։ Հա, չեմ տեսնում քեզ։ Հա, իսկ դու գրում ես, որ ասել էի ամեն անգամ առաջ աջ ձեռքներ, չէ՞, ծակծկում ցավում։ Հա, հիմա ձախնա ցավում ես գրում եմ։ Հա, պրես։ Ուրիշ որտեղը տա ցավել։ Ոտերս ա մեկ-մեկ դողում։ Ոտերդ մեկ-մեկ դողում ա։ Ահա։ Ավելի հանգիստ ես դարել։ Այո։ Ել չէ ճղայնանում նեղվում։ Ոչ։ Չէ։ Շատ փոխվել ես։ Այդ գրառումները անում ես, չէ՞, ամեն օր ինչ ես զգում։ Հա։ Այո։ Ամեն ինչ անում ես։ Իսկ քեզ էլի շեղում խանգարում են մտքերով։ Մի անգամ, ընդամենը։ Մի անգամ, այդքան առաջ շատ էր։ Ինչ էին այդ։ Այո։ Ինչ էին ասում այդ մտքերը։ Վախեցնում են։ Վախեցնում էին քեզ։ Ինչ դու հիմա վախենում ես։ Բայց առաջ չէիր ասում, հիշում ես, որ նեղված էիր, չասեցիր։ Իսկ ո՞նց են վախացնում, ինչ են ասում, այ կարևոր ասա, բարձրաձայնի։ Իսկ որ լուսամուտի կողմ եմ քնում, բան, դες վախենում եմ ես ինքս։ Լուսամուտի կողմը քնում ես, վախենում ես։ Իսկ մտքեր ինչ որ բան ասում են քեզ։ Ասում են թե մի քանի դեմ բան մի արա։ Հա, ուրիշ ինչ են ասում։ Ուրիշ ես կամ բան։ Բայց դու ասում էիր, որ ասում էին, որ աղոթքները չլսես նաև, հա։ Այո։ Որ չլսես այդ աղոթքները։ Տենց էին ասում։ Այո։ Էլ ինչ էին ասում, որ չհավատաս։ Այո։ Դե այն ժամանակ մի քիչ կասկածում էի, չէ, բայց հիմա ինչպես ա վիճակը, հավատում ես հաստատ։ Այո։ Ապրես, ու շատ քաջ աղջիկ ես։ Քաջ աղջիկ ես։ Շատ ավելի սիրունացել ես։ Ասում են քեզ։ Այո։ Ո՞վ ասում։ Պապիկս ասում։ Ինչ ասում պապիկը։ Ասում դու ավելի գեղեցկացել ես։ Ինտենց էլ ասում, ահա, գեղեցկացել ես։ Էլ ինչ են ասում։ Այդքան բան են այսօր ասել։ Այսօր այդքանն են ասել, իսկ մյուս օրերի։ Մյուս օրերի բան, որ փոփոխություն են տեղում ասում են ձի։ Իսկ ինչ փոփոխություն են տեսել։ Որ բան, այդ տատիկս այն օր ձեռքերս տեսավ։ Ահա։ Ասեց, որ այն փոսիկ մասերը կոլավացելա։ Ձերքերիդ։ Այո, մատները։ Մատները, դու էլ հիշում եմ ասեցիր, որ թաթդ թեքեր հիմա ավելի կարգավորվել ա։ Այո։ Հա։ Դուք հիշում եմ, էլի ասեցիր, որ պապիկը թե տատիկն ասում էր, որ ավելի բոյովացել ես, հա։ Ահա։ Նույնիսկ նկատում եմ, որ բոյովացել ես։ Իրանք էլ են լսում Նարեկը աղոթքները։ Տատիկը էլ լսում է։ Հա։ Իսկ ես պարկում եմ մեկ-մեկ իր գլուխնա ցակում, ես միացնում եմ ինքը լսում է։
Հետո Թողում էր գրում։ գլխացավը թողնում է։ Դե տեսնում ես, դու իրանց էլ ես օգնում, որ իրանք էլ լավը զգան։ Այսինքն պապիկն ու տատիկը քո հետ միասին լսում են։ Պապիկը չէ, տատիկը։ Տատիկը լսում է։ Բայց տեսնում ես, իրենք ինչքան նկատում են քեզ շատ սիրելով, քո ամեն մի փոփոխությունները, եւ մաման էլ էր ասում, որ միշտ ասում են լսի, հա՞։ Շատ-շատ իսկապես փոխվել ես, ես էլ եմ տեսնում։ Մենք մոտ քանի մի 3 շաբաթ չէինք տեսնվել, Այո։ չէ՞։ Մենք 2 անգամ էինք չէ հանդիպել, մեկ ամռաններ, Այո։ մյուսը դու եկար, կարծեմ հոկտեմբերն էր, Այո։ հոկտեմբերն էր։ Տրամադրությունդ ինչպես է լինում։ Լավ։ Լավա, ավելի ժպտեր ես ես, բանունդ որ լուսին է, գիտես չէ, ամբողջությամբ լույսը, հա՞։ Շատ-շատ ես են սիրունացել, շատ, նրբացել։ Իսկ ուրիշ ինչ են ասում ընկերներդ, բարեկամներդ, իրանք էլ են հետաքրքրվում։ Այո, իրանք էլ են հետաքրքրվում։ Այն օրը, որ քրոս անգես Ֆրանսիայից, Հա, ինչ ասեց։ ես թազա նկար եմ վայպրի վրա գցե, ասեցին ինչ լավ ես փոխվել։ Հա, այսինքն բոլորը նկատում են, որ ինչ լավ փոխվել ես։ Ու Իսկ գիտեն դու ինչով ես բուժվում, ինչ ես անում։ Այո, իրանք գիտեն։ Իրանք գիտեն, իրանք էլ են ուզում լսեն։ Չգիտեմ։ Չգիտես։ Չգիտես։ Իսկ այդ վերջի անգամ որ գրաբար աղոթքները տվեցի, լսում ես գրաբարը։ Դրանք եմ լսում, ես առավոտ դա եմ լսում, երբ որ քնում եմ դա եմ լսում, երեկոյանին առաջինն եմ լսում։ Երեկոյան առաջինը։ Կարդում ես։ Այո, նորից գիտեմ կարդում։ Իսկ այ մի փոքրիկ բանկը կարդաց, տեսնեմ ինչ շատ հետաքրքիր է, ո՞նց ես կարդում հիմա։ Սինդրոմ Մորքյու, չորրորդ տիպի մուկոպոլիսախարիդոզ, հայտնաբերել 1929 թվականին բժիշկ Մորքյուն։ Միաժամանակ անգլիացի բժիշկ Բրեսֆորդի հետ հختارում է հիմնական ոսկրամկանային համակարգը։ Գրականության մեջ հայտնի է որպես Սինդրոմ Մորքյու Բրալսֆորդի, հազվադեպ հանդիպող գենետիկ հիվանդություն, պատճառը ферմենտի բացակայությունն է կամ թույլատվությունը, ферմենտներից ացետիլ գլիկոզամին 6 սուլֆատազան, իհարկե մեծ հիվանդությունների խումբ է, կարող է և ընթանալ խառը ձևով։ Սրտի խոսքերից խոսք Աստծո հետ։ Ը. Անձս տոչերով թախվածության հրի վրա դնելով կամ քիզ բուբարով է առաքում եմ քեզ։ Նայիրով գտան հոտը օկի դու այն առավել սիրով քան պատարակն բոլորի ran վեր մատը ուծված ծխո ամենառատ անդան ընդունիր այս պարս ու սեղ խոսքերի շարադրանքը դու հանճությամբ հոժար եւ ոչ բարկությամբ։ Մուտացիաները ավտոսոմ ռեցեսիվ տիպի ստացվում է 2 ծնողներից։ Աջակցականությունը 1-ը 300 000-ի մեջ։ Հանդիպում է բոլոր էթնիկական խմբերում,
Այստեղ մտածելու տեղի կա տալիս։ Մետաքրքիր է։ Արտահայտումը շատ տարբեր է, տարբեր հիվանդների մոտ։ Ուժեղ թույլ արտահայտված Լուսինեի մոտ բավականին ուժեղ արտահայտված է, որովհետև ավելի սկսվել է 6-7 տարեկանից։ Դենում է, որ արտահայտումը ավելի ուշ է։ Հիմնականում սիստեմային հիվանդությունը աղտարում է համարյա բոլոր օրգան սիստեմները, խանգարելով երեխայի աճը։ Արկա է ստորին վերջույթների դեֆորմացիա, կացախափոսերի արտահայտված դիսպլազիա, ողերի դեֆորմացիա, կիֆոտիկ դեֆորմացիա, կիֆոզ ողնաշարում։ Ընդհանրապես վաղ մանկական հասակում դժվար է ախտորոշելը։ Սերը դիմացից, առասկից ընկած է դիմացի նկարը, տեղաշարժերը։ Մեկ, երկու, երեք, չորս, պարձ։ Նույն այն հսկողին աղերսալից մաղթանքներն ու ողբախառն հետեցանքներու նոր ավելվածը, սրտի խորերեն խոսք առաստված, արդ հոգիս բեկումովը, մտքիս լքումովն ու սրտիս խորտակումովը կամքի ջուր և արցունքի կաթիլ թափելով արջևդ, արամաթացի Սամվել Մարգարեին կհիշեցնեմ, ով ամեն բան տեսնող, որ սկավարակեն ջուր առնելով թափեց քո արջևդ, հասկացնելու համար ժողովրդին, թե պետք է խոստովանությամբ ու հնազանդությամբ ձգեն իրենց անձը քո կյանք տվող գարշապարներու տակ։ Ուրեմն, ընդունի աղյուղում հեծեծանքներս այս բանաստեղծության, և անարյուն զոհի խոսքի այս նվերը հոտոտա, ով երկնքի թագավորը, ու օրհնելով մաքրե գիրը այս ողբերգության գրքին, և քեզ մատուցած հաճելի ծառայություններու հետ գրե, ու դրոշ մեզ այն իբր արձան հավիտենական։ Մշտնջապես թող կենա քո առջևդ, ու ականջներուդ մեջ թող հիշատակվի միշտ, ընտրյալներու չրթունքներով թող կրկնվի, և թող խոսվի քո հրեշտակներուդ բերանովը, թող տարածվի քո աթոռիդ առջև, և սրբության սրահիդ մեջ թող ընծայվի, թող խնկվի անվամ տաճարի մեջ և թող բուրե փարքի սեղանիդ վրա, թող պահվի քո գանձարանիդ մեջ ու թող ամբարվի քո ստացվածքներուդ հետ, թող պատմվի ազգերու ականջնի վար և թող քարոզվի, որ ժողովուրդները լսեն, թող նկարվի մտքերի դռներու վրա և թող տպավորվի զգայության սեմերու մեջ, խոստովանելով թող պատնե անօրենություններս, որպես թե ես ողջ եղած լամ, և թե պետ մեռնի մի փր մահկանացու։ Ոնց որ վիրահատություն կատարվի, ու ողնաշարը փոքրանա։ Ըստ օրենքի կիֆոզի երևույթն է վերածել, նավի կրծքավանդակն էլ հետ է գնացել։
քու կամքովդ ով Տեր, անգեղ սող մնա այսիկա։ Շարը նողայաց և ձեք թեքվացությունը։ Ու թեպետ մերնի մի պրմախ կանացու այս աղոտագրկի հարավետությամ կենթանի թոսեպսին։ Կու կամքով ըտով Տեր, անյեղստող մնասիկա, զիս պատճապարտս միշտ անդաթար դատող, անաչար կշտամբող, անվախ հանդիմանող, անխնամեղադրող, անողոքաբար պարսավող, կծուծաղրող, մարդասիրություն է զուրկ մատնիչ, անաղարտելի տանջող, անկաշար գլխատող, անխնամաբար հայտնող, առանց աղաչանքին կարություն տալու հրապարակող, աշխարին լսեցնող բողորքակու, առանց լռելու, անդաթար թող խոստովանի մեղքերս մեծ փողով հրճակելով զանոնք։ Այս գիրքը իմ ձայնովս թող պորա իմ տեղ, ծածվածները թող տարածե, գաղտնիքները թող հրճակե, վերջավորության վրա թող ողպա, մոռացածները թող հնչեցնե, աներևույթները թող հայտնե, թող խոսի շինծու բարություններուս վրա, թող քարոզե խորունկ անիրավություններս, թող պատմե մեղքերս, չտեսնվածները թող մերկացնե, պահվտացներու կերպարանգը թող ցուցնե, ասով որսերը թող շոշափվին, գայթակությունները թող գտնվին, անճարիլները թող հրատարակվին, թող քամվին մնացորդները քարիքներուն, և ցամքած ոսկորներու սպահված գանձրանի մեջ, ով Քրիստոս, թող թագավոր է քո ողորմությանը չտորներուն կյանքը, որով գարնանամուտի եղանակի նորեն լուսավորելու և վերակենդանալու պայծառ օրվա մեջ, հոգիս աճի, քո այս անմա փրկության ցողովդ և հոգևոր բարիքներու բարձր ճյուղեր արձակեմ, որոնք բնավ չցամքին, սողության վերա։ Հիվանդությունը նուժեղ արտայտված ազդեցություն լսողական նյարվի վերա։ Եվ 20 տարեկանում կարող է տալ լրիվ կորուս լսողության։ Մեր գլիկոզամին գլիկանները բոլոր օրգաններում են արտահայտվում և եղջերաթաղանթի վրա էլ ստեղից է տեսողությունը վատանում և մթեցում է տալիս։ Սիրտանդային սիստեմը բավականին բարդ է դիագնոստիկան, պիտի լուրջ լաբորատոր հետազոտությունները։ Փաստորեն, եթե լսողությունը արդեն վերականգնվել է, ուրեմն ֆերմենտը լրիվ ակտիվության մեջ է, որը երևում է նաև օրգան սիստեմներում։ Հողնաշարի ցավերն անցնել են, հողնաշարի արտահայտված կիֆոզը վերացել է,
կապանները կոնտրակտորան թույլացել է արդեն։ Դիսկը։ Ինչ զգացողություններ որ կարդում էի, Լուսինե։ Լավ էի զգում։ Լավ էի զգում։ Դես էստեղ Նարեկը խոսում է այն մասին, որ այս բուժիչ խոսքը բոլոր դարերում հասնի աշխարի բոլոր ազգերին ու ժողովուրդներին, հա, որ նրանք բոլորը այդ լույսից, այդ բժշկությունից ինչ անեն, օգտվեն։ Բայց ով կարա օգտվի դրանից քո կարծիքով, Լուսինե, դու ինչ հասկացար, ով կստանա այդ լույսն ու բուժումը։ Որ հիվանդ է։ Որ հիվանդ է և ով, ով հավատում է, չէ։ Այո։ Դու երբանից սկսեցիր հավատալ Քրիստոսին։ Երբ որ եկած ձեմ մոտ դուք առաջին իսկ տվեցիք։ Հա, Նարեկի աղոթքները։ Այո։ Այդ վաղթվանից սկսեցիր հավատալ։ Ես այդքան չի հավատում, ես մտա գրեցի Գրիգոր Նարեկացի, կարդացի։ Այո։ Հավատացի։ Գրեցիր, կարդացիր ու հավատացիր։ Այո։ Դե նաև քեզ օգնեց մաման, չէ՞, որ այդքան սկսեց հավատալ։ Այո։ Մաման քեզ քո հետ խոսում էր հավատից, ինչ որ բաներ ասում էր։ Այո։ Ինչ էր ասում։ Մեր հավատա քեզ կբուժի։ Դու տեսնում ես, չէ՞, մաման, դու ինչ մամա ունես։ Այո։ Ու տենց մամա ունեցող բալիկը չի կարա որ չլավանա, չէ՞։ Ոնց է պայքարում ինքը։ Ինչ ուժով, քաջությամբ, համբերությամբ։ Իսկ այն, որ դու հավատացիր, հավատը ի՞նչ է տալի մարդուն, ի՞նչ կարա տա։ Հավատը։ Ի՞նչ տվեց քեզ։ Ի՞նչ տվեց ուժ։ Ուժ, էլ։ Առողջություն։ Առողջություն, էլ։ Հանգստություն։ Խաղաղություն։ Խաղաղություն, բարություն, չէ՞, առաջ լարված ջղայնացած էիր, չէ՞, շատ ավելի։ Այո։ Նեղ սրտված, չէ՞, ուրախություն, հիմա ավելի ուրախ ես, գեղեցկություն, չէ՞, սիրունացել ես շատ։ Այդ որ հոգիդ այդպես լցվել է խաղաղությամբ, հանգստությամբ, սիրով, բարությամբ, լավատեսությամբ, այդ լույսը քո դեմքին երևում է, տեսար, որ բոլորը ասում են քեզ, չէ՞։ Այո։ Թե այստեղ, թե քո բարեկամները Ֆրանսիայում։ Այո։ Իսկ դու այ մամայի մեջ կողքից տեսնում ես, հավատը իրան ինչ տվեց։ Քո կարծիքը։ Հավատը իրան օգնեց։ Ինչու՞մ օգնեց։ Օգնեց, որ շատ ինքը չջղայնանա։ Առաջ շատ էլ ջղայնանա։ Այո։ Հա, ինքն էլ ասում է, ինքը այ քո մաման շատ հետաքրիր յուրօրինակ ազնավ, չջղայնանա, ավելի խաղաղ լինի, համբերատար լինի։ Իսկ ես որ աղոթքներն ավելի ընկալելի զգալի, աշխարաբարը, թե գրաբարը։ Չէ՞ որ դու ոնց է գրաբարը։ Գրաբարը։ Այի՞ չա գրաբարը տալի։ Ինչ որն այդ տարբերությունը, ինչ ես զգացել։ Ես զգացել եմ, որ արդեն չեմ վախենում։ Վախեր ունեիր։ Այո, վախ վախենում եմ, հիմա չեմ վախենում։ Իսկ ինչի՞ց էիր վախենում։ Մոտոցիան, որ ելում եմ գնում եմ տուալետ, վախենում եմ մոտ։ Հա, հիմա էլ չես վախենում, բայց այդպես լույսը, որտեղ վառվեց քո հոգու լույսը,
քո սրտում, քո մտքում, դրա համար լույսը, լույսը կար չես վախենում։ Իսկ հիմա ուզում ես կնքվես։ Այո։ Իսկ մկրտության խորհրդի մասին ինչ-որ բան կարդացել ես։ Ոչ։ Հա, դու պիտի կարդաս, չէ՞։ Ես էլի քեզ կբացատրեմ, քո կարդաս։ Ու դու պատկանում ես այն մարդկանց թվին, որոնք ավելի պատրաստ են գնում այդ խորհրդին, հասկացած, իրանց վրա զգացած, լցված այդ ամեն ինչով։ Այդ ամեն մեկի հետ չի այդպես լինում, գիտես, Լուսինե։ Արդեն իսկ դու գնում ես լույսին, լույսը ճանաչելով։ Եվ հույսով։ Այո։ Հիմա հավատում ես, որ արդեն զգալով քո վրա, որ քո մոտ է այդ բոլոր քո քեզ նեղող բաները բոլորը կանցնեն։ Հավատում ես։ Այո։ Իսկ առաջ հավատում էիր, սենց ինձ ասա, թաքուն, չէ, ինչ էիր մտածում։ Ինձ ասա, կարաս ասես, ինչ էիր մտածում առաջ։ Առաջ մտածում էի, որ ես չեմ լավանա։ Հա։ Հիմա արդեն մտածում եմ, որ ես կլավանամ։ Ահա։ Քայլված կտելա փոխվել, պաստորեն, չէ՞։ Ավելի թե դու հոգեպես թեթև ես, չէ՞, զգում քեզ շատ։ Քայլելիս ավելի թեթև ես, քան առաջ այն որ քայլում էի, չէ՞, ծանրացած էր մի տեսակ։ Այո։ Ճիշտ եմ ես զգում։ Այո։ Գարգոյլիս։ Թզուկը մամայի նկարագրած։ Հետաքրքիր էր, ոչ տեսել էր, ոչ լսել էր։ Հիմնականում նմանեցնում են գոթական ճարտարապետության քիմերաների հետ։ Դա ճիշտ էլ նկարագրում էր։ Պատարակի ժամանակ քանան ասում է այն բաները, ինչ որ մենք լսում ենք շատ ժամանակ, ես ինտերից կանչում բավում եմ, որ սենց հա ճիշտ հա, մեկ էլ է տեղի մի հատ մարդ կար, ինձ ասեց չի կարելի քանան խոսում, դու մի խոսի։ Դե դու ուզում ես ամեն ինչ արագ իմանալ։ Այդտեղ մի հատ հիվանդ երեխա կարգին մոտիկ տարան, ինչ որ այդ հացն ու գինին, որ նշխարը։ Հա, դե ասեց նշխարքը, ասեց ովքեր որ կնքված չեն, նրանց չի կարելի։ Ուղղակի մենք նստած ենք ու դիտում ենք, տեսնենք, ասենք Լուսինե, արի մենք էլ իմանանք, սա ինչ է նշանակում։ Ու այդ երեխան, մի երեխա էր իրան առաջնաորդում, ինքը եկավ մեր կողքը նստեց, մի մոմենտ ինքը աչքերից կույր էր, լսողություն նորմալ չուներ, ու սենց բերաննել ծռմռված էր, երեխեն մի մոմենտ սենց բան եղավ, ասեցի մի վախեցի, ինքնելա, ինքնել ուշ ձևի հիվանդա, ինքնելա մարդ, բայց այս մարդը, այս երեխան 16 տարեկան աղջիկ էր, կողքս կանգնեց պարոն Ներսյան, ուսերիցս բռնվեց, ես մի մոմենտ սենց բան եղա, հետո ինքս ինձ ասեցի, ոչ մի բան չկա, ես վախեցա, մի գուցե կարողա խփի, դե ի՞նչ ես ասք, չգիտես, որ հիվանդը ի՞նչ արձագանք ունի։ Հետո ոնց որ ինքս ինձ ասեցի, չէ, հանդարտի ոչինչ չկա, ինքը իմ հետևը նստեց ու ձեռքը առաջ բերեց, չգիտեմ ինչու ձեռքս բռնեց, ես էլ իրա ձեռքը բռնեցի, կողի աղջիկն ասեց, մի արա, չի կարելի, ասի ինչի ինչ արի, որ ուզումա փող բռնի, ու երկու ձեռքես ամուր, ինքը երկու աչքերով չէր տեսնում, ամուր բռնեց, երբ որ մենք վերկացանք, որ աղոտք էինք անում, աղոտքի, երբ որ ես իրա ձեռքը թողեցի, աղոտք էինք անում, ինքը այսինքն շոշափելով դեկես ուրսին, որ չի տեսնում, ես գիտեմ էլի գույր մարդը ոնց է առաջնա որվում շոշափելով բան, ու ման էր գալի, ինքին ձեռքն էր ման գալի, ու երկու ձեռքերս բռնեց, ես էլ իրա ձեռքերը բռնեցի, ու իր համար սրտան աղոտք եմ արել։ Ահա որտեղ ես դու լիլիպուտի
կերպարանքը կարճ ձեռքերով մոր նկարագրածը, ձեռքերը, տեսքը։ Գարգուլա։ Ու ես գիտեք ոնց, պարոն Ներսիսյան, ինձ ոչ մեկ չի կարա ստիպի ասի մեղ գործի, ես հասկանում եմ, որ դա մեղ կա, աշխարում եմ հեռու մնալ համ սուտ խոսալուց, համ տարբեր տեսակի մեղքերից, ես գիտեմ դա մեղ կա ու վերջ չեմ անելու, որովհետև մեղքի համար, ինչ, ես ինչ գիտեմ, մի գուցե մեծ մեղքի համար ա ինքս հենց եղել, ու այսօր ես զղջում եմ դրա համար, ու գիտեմ, որ Աստված ամեն ինչ կարող է անել, ամեն ինչ, տարբեր օրինակներ ա չարը մտքեր բերում, ինչ ա բերում մտքեր չարը, օրինակ միտք ա բերում, հա, ինչ ա բերում, ես ինչը հիվանդանա, դու հավատում ես, որ Աստված կարա իրան բժշկի, ես իրան պատասխանում եմ, ես հավատում եմ, եթե ես մտնեմ այդ հիվանդության մեջ ու ես լինեմ իրանց խմանամակալ, ես հավատում եմ, որ ամենավ վերջում լույսը կբացվի, ինչքան դուր մութ լինեն, հակված դռներ ու մութ լինի, այդ թունելի մեջի վերջին կետի լույսը միշտ երևում ա։ Հեթանոսության նախանշանները, որ կարող եք դուրս գալ, ինչ է։ Ինչ ես խորում, պես խեղջ, դու էլ քո տեղը չես։ Առաջներում որպես աշխարհի մարդ ու եզդիների հարց, օրինակներ շատ-շատ կային, չեմ ասում շատ վատն էի, բայց այնքան էլ վատը չէի, որ ասենքն, եթե խոշտ ինչ մեծ էր, ինչ-որ բան էին ասում, ես թեկուս չպատասխանեի, բայց հոգուս մեջ, բայց հիմա ես իրանց ուրիշ ձև եմ սիրում, ես իրանց սիրում եմ թեկուս իրանց լավի ասացի, լավ վատի ասացի համար, ես իրանց սրտանց հոգով սիրում եմ համ կեսրարիս, համ կիսուրիս, ես իրանց ճանաչում եմ ինձ արդեն ծնողներ։ Կոտեղ են տեղ չէ, դրամարել դուրս եկար։ Բայց այդ չի նշանակում, որ իմաստը չկար, իմաստը կար, որ մի բան ուզում էիր ասել, ու ասեցիր մարդկանց, Գարգուլա։ Մի գուցե ինքը չլիներ, ու ես այսքան բանը չունենա, ես ինչ ուրախ ծնող կլինեի, ես առողջ տաներով, կամ իրան ես փոքր ժամանակ սենց ասեմ, որ տանեի, ուրիշի մամաների նման հանձնեի, հիմա ես ես դարդուցավը չունեի, ու այդ ամբողջ օրը խորը հիասթափություն ու դառը դատարկություն զգացի, որ իրոք էդ ինքը չլիներ, ինքը էդ պահը իմ կողքը չէր, ես չէի հավատա, ես չէի լսի, ես չէի աղոթի, ես մեղա չէի գա։ Շնությունք, բորնկունությունք, գողությունք, սպանությունք, կագավությունք, չարությունք, նենգությունք, գիճությունք, չարակնությունք, հայրություն, ամբարտավանություն, անզգամություն, այս ամենայն չարիք իներքուս ելան է և պղծեն ըզ մարդըն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Որտեղից եք։ Արարատից, Արարատի արգավանդ գյուղից։ Ես ցուրտ զմրանը եկել եք Աստծո ճշմարիտ Քրիստոսի եկեղեցին։ Անունդ ինչպես է։ Անունս Ջամիլիա։ Փոքրիկինը։
Լուսինե։ Ինչ ազգ եք։ Ազգությամբ ես դի։ Ինչը ձեզ բերեց Քրիստոսի եկեղեցին։ Հավատքն առաստված։ Հավատքը։ Այո։ Երբ բացվեց քո մոտ հավատքն առ ճշմարիտ Աստված։ Երբ որ իմ երեխայի մոտ սկսվեց ոսկրային հիվանդությունները։ Ինչ հիվանդություն։ Երկու տարեկանից հետո իհայտ եկավ իր ոտքերի ծուրտ հատ դնելը, հետո նոր աստիճանաբար սկսեցին ոսկորները դեֆորմանալ։ Ինչ էին ասում բժիշկ։ Պարոն բժիշկ Յավերյանը Վահե, արաբգիր օրթոպեդում աշխատում, մենք գնացինք իրանց մոտ, ինքը երեխայի ռենտգենները Մեզա և Արյունը հրկեց շվեցարիա, ասեց, եթե իրանը մտնի 77 տեսակի մեջ, դեղորայքով բուժում կստանա, իսկ եթե չմտնի, չի բուժվի երեխան։ Պրոֆեսորը իրա հետ տարավ շվեցարիա ու պատասխանը չերես կամ դեռ մեզ հրկրեցին, պարոն Յավերյանը մեզ կանչեց իր մոտ ու ասեց, որ նրա մոտ չի մտնում 77 տեսակի մեջ ու իրան ինչ է սպասվում, ոչ մեկ չի կարող ասել։ Իսկ հետո։ Հետո այդ պահին, որ լսեցի, որ ինքը չի աճելու, ինքը գնալով ավելի վատ կլինի, ինքը չի կարողանա հագնվել, ինքը իրեն սպասարկի, դուրս եկա ու երկինք նայեցի։ Խնդրեցի, ասեցի, անկախ դիագնոզից, անկախ ամեն ինչից, Աստված իմ, ես հավատում եմ, որ դու ամենակարողն ես ու դու կօգնես, մենք այս վիճակից անպայման դուրս կգանք։ Այդպես զգացիր։ Այո, այդպես զգացի այդ պահից։ Ունեմ Աստվածաշունչ նոր կտակարան գիրքը, հաճախ եմ այն կարդում։ Մարդ, որ թեքվում է Աստծուն, այդ ճանապարհին բազմաթիվ փորձությունների է ենթարկում, որ կարողանա ճիշտ ստիս տարբերել։ Քո մոտ կային այդպիսի հավատի ճանապարհին փորձություն։ Այդ ժամանակ ոչ։ Եթե որ ճունը չէի կարդում, չկար։ Երբ որ սկսեցի արդեն կարդալ, լսել Նարեկի աղոթքները։ Իսկ այլ եկեղեցիներ չհաջողեցիր։ Գնացել եմ, որտեղ հավաքվում էին, աղոթում էին մարդիկ, նրանք աղանդավորներն էին, մեկ երկու անգամ եմ հաճախել ու չեմ հաճախել արդեն։ Իսկ ինչու չհաճախեցի։ Չգիտեմ ինչու չհաճախեցի, բայց հավատում էի ներքուստ, որ Աստված ինձ լսում է։ Երկու տարի առաջ ես երազ տեսա։ Ինչ երազ։ Երազիս մեջ մի սեյնակ էր սպիտակ, բոլոր մարդիկ սպիտակ զգեստներ էին հանքել ու ծնկի էին իջել, բեմում Աստվածներ կանգնած։ Ասեցին, որ նա Աստված է, ես առաջի շարքում էի, կողքիս մի Նունե անունով կին կար, ինձանից մի փոքր տարիքով մեծ էր։ Աստված իր ափի մեջ այսպես արեց Վալերանի կոճակներ կանանչ լցրեց, իրան տալով ասեց, որդիս, վերցրու, դու բժշկված ես, ես տեսա, որ դա Աստված է, ու բժշկություն է անում։ Մոտիկ գնացի իրան աղաղակելով ասեցի, կենթանի Աստված, ներիր ինձ, ես եմ մեղավոր, իմ մեղքերը մերես ու իմ աղջկան բժշկես։ Ես չգիտեմ ինքը ինչ արեց, բայց այս անգամ ձեռքը այսպես մատքին վրա դնելով ասեց, կգնաս մարդկության մեջ, բոլորին կասես, որ Աստված կա, գոյություն ունի ու որ նա է բժշկել իմ աղջկան։ Երազից արդեն երկու տարի է անցել, աստիճանաբար սկսել եմ հավատալ, կարդալ, լսել, չարություն կար մեջս, ինչու ես, ինչու իմ աղջիկը, ինչու հենց ինքը, ինչու ես այդքան վատն եմ Աստվածին։ Իսկ անցած տարի հունիս ամիսներ նորից ինձ երազ եկավ, անթատ գլուխս բարձին դնելով, ինչուները ինձ խեղտում են, ինչի պետքան այսպես լիներ։ Երազիս մեջ նորից մի մարդ եկավ, ձեռքը նարեկաբույժ գիրքն էր, կարմիր, ինձ տալով ասեց, վերցրու, սա շնորհք ամենք քեզ տալիս ենք, այսուհետ
դու պիտի բժշկես հիվանդ երեխաներին։ Իսկ ես նրան հարցրեցի. Ես ոնց կարամ բժշկել, եթե ես էլ ունեմ հիվանդ երեխա։ Ունեմ մի հատ տղան թամայլուց 12 տարեկան հիվանդ և մի հատ աղջիկ ծունկը ծուռ։ Ինակից մոտ-մոտի կանում էի, ես ինանց խարճախունքիտով ասում էի հանուն հոր և որդվո։ Եվ Սուրբ Հոգո բժշկվեցեք կենդանի տիրոջ ու նարեկաբուժության։ Այդ երազի մեջ էր։ Այո, երբ որ ես երազից զարթնեցի, YouTube-ում գրեցի նարեկաբույժ։ 33 տարեկան լինելով հանդերձ չի, միտք անգամ չկար, ինչ էր նշանակում նարեկաբուժությունը, նարեկ գիրքը, ես դրա համար գաղափար չունեի։ Երբ որ YouTube-ում գրեցի նարեկաբուժություն, մի ուրիշ կին բերեց, մի երկու անգամ Լուսինեի ստարա իր մոտ, ու նորից խնդրում եմ Աստվածին, եթե սա ճիշտ ճանապարհը չի, ինձ շեղիր, ու մի թող, որ ես գնամ իր մոտ, ինքը ինձ սուտ ասում, ես իրան չեմ հավատում։ Իսկ ինչպես իմացար, որ սուտ ասում։ Կան շատ հիվանդություններ, որ բժշկությունը պատճառը չգիտի և չի բուժում, որտեղ պատճառը հայտնի չի, քո պատմածից էստեղ, այո, գենետիկ հիվանդություն է երեխայի մոտ, իսկ ինչու պատճառը չգիտի, ես էլ առաջ շատ բան չգիտեի ու չէի հասկանում, մինչև դարձա բժշկներից ամենավերջինը և փնտրեցի այլ բժշկության ճանապարհը, որտև կա բժշկություն, որտեղ պատճառները հայտնի են։ Այն ժամանակ ես չէի հասկանում, որ բուժում ենք անհոգի մարդուն, մարմինը, և սա էր, որ արդյունքը քիչ էր։ Իսկ Աստվածաշունչը ամեն ինչի մասին խոսում է պատճառների։ Այս կարդում էի Մարկոսի ավետարանից, երբ Քրիստոսը բուժում էր և աշակերտներին բացատրում էր, որոնք են հիվանդության պատճառները, ոնց որը մինչև այսօր էլ չհասկանալու մենք չենք կարողանում բուժել։ Եվ ասաց նորանց, դուք էլ աչափ անմիտ եք, չեք իմանում, որ ամեն ինչ, որ դրսից մտնում է մարդու մեջ, չի կարող նրան պղծել, վասնզի նրա սիրտը չի մտնում այլ փորը, և դուրս է գնում արտակնոցը ամեն կերակուրները սրբելով։ Եվ ասում էր, թե մարդուց դուրս եկողն է պղծում մարդուն, վասնզի ներսից մարդկանց սրտից են դուրս գալիս չար խորհուրդներ, շնություններ, պոռնկություններ, սպանություններ, գողություններ, ագահություններ, չարություններ, նենգություն, պիղծ ցանկություն, չարաչք։ Այս ամեն չար բաները ներսից են դուրս գալիս և մարդուն պղծում։ Այս նրանք են պատճառներն են, որոնց տակ են առաջանում հիվանդությունները, և մենք որպես հետևանք ենք տեսնում։ Սրա տակ են բազմանում վիրուսները, բոլոր միկրոբները, մենք ուղղակի վիրուսն ու միկրոբն ենք տեսնում, բայց ցավոք սրտի պատճառը չհասկանալով, չիմանալով, դրա համար չենք կարողանում բուժել։ Իսկ այս ճանապարհը, որտեղ երբ որ դու ազատվում ես այս բոլորից, և դրանից գալիս է ամբողջ բժշկությունը, ազատվում ես այս աղտերից, այս նկարագրածի մեջ այ դու ասեցիր չարություն կար մեջս։ Այո, շատ։ Բայց տեսնում էիր այն ժամանակ չարությունը։ Չէ։ Չէ իր զգում, չէ։ Ոչ։ Որովհետև սրանցից մեր զգայությունն է կորում, մեր ներքին մարդու, և մենք որպես մարդ չենք զգում, ինչ կա մեր մեջ։ Իսկ երբ որ Նարեկի դիմեցիր, ի՞նչ արեց Նարեկը քո մեջ, ի՞նչ զգացիր, ի՞նչ տեսար։ Փոխվեց իմ եսը, մարդու նկատմամբ, ամեն անձի նկատմամբ սկսեցի ավելի բարի լինել,
անկախ ամենիչից իրանք ինձ ինչ կասեն, ես իրանց համար աղոթում եմ, որ իրանք ավելի չեմ բարկանում իրանց վրա, չեմ չարանում իրանց դեմ, որովհետև հասկանում եմ, որ կենդանի Աստված կա, ու որ նա լսում է ամեն բա։ Ու խաղաղվեցիր, հանգստացար։ Իհարկե, խաղաղվեցի, հանգստացա։ Հիմա արդեն ինչուները ինձ չեն, ես ինքս ինչու չեմ ասում։ Ինչու չես ասում էլ։ Պարզ էր ինչուների պատասխանը։ Այո, իհարկե, պարզ էր, հասկացա։ Եվ արդեն ինչու չեմ ասում։ Այսինքն դու զգացիր նարեկով, որ ինչն է պակասում մարդուն խաղաղ, հանգիստ, բարի լինելու համար եւ ինչն է պատճառները, որ բերում են դրան։ Այո։ Դու հավատում ես, որ քո երեխին կլավանա։ Երբ որ չեմ սկսել նարեկացի, նարեկի դիսկը լսել, այդ ժամանակ գիտեի, որ ինչ-որ մեկը կա, որ ապրում է վերևում, ու այն անուն Աստված է, Հիսուս Քրիստոս, իր որդին, բայց հավատալ այդ ժամանակ չեմ ունեցել։ Երբ որ նարեկը արդեն լսել եմ նարեկացու դիսկը, իհարկե մետրս հավատքա լցվել, ու հավատալը 7 տարանոց բար չի, որ պիտի ասես, ուղղակի ներքուստ պիտի հավատաս, որ իհարկե ամեն ինչն էլ Աստծո ձեռքն է, Աստված ամեն ինչ կարող է անել։ Հավատում եմ, որ Աստված ինձ լսում է, որ ինքը կենթանի է, ու այս ամենը պետք էր, որ ես հավատքի գայ։ Դե ինչպես քեզ ցույց տվեց, այ պատկերացրու, որ այսօր երբ որ նկարում ենք մարդուն, չէ՞, ագահությունը, նենգությունը, չարաճկը, չարությունը չի երևում։ Բայց նարեկի խոսքը ինչ արեց, այդ բոլորը ցույց տվեց։ Արդ, ով կործանված անձս, բարիքի հույս տնկե սրտիդ մեջ, և երկամունքի երկու մասերը կրկնապխտոր խորհուրդների ցանկության գործարանը, հավատքի գոտիով ամրացնելով, բարերար Աստծո առաջ խոստովանե։ Մտքեդ անցածները գործածի պես, խորացները լրացածի պես, չտեսնվածները հայտնվածի պես, սրտիդ գաղտնիքները ձայնով խոսածածի պես, ակնարկներդ արտնավորած մեղքի պես, շրթունքներով խոսածդ գործադրված չարիքի պես, ոտքի թեթքերը Աստծու պատվերներու հակառակ քայլի պես, բարկությամբ ձեռք վերցնելդ գործված արյունահեղության պես, ամենուն վրա ծիծաղիլը Աստծու շնորը կամավ լքանալու պես, իրավացի կամ իրավ անիրավ երդումներդ իբր գործակցություն խափողին, ամբարտավանությունը խոստովանե իբր հին կործանիչը նախաստեղծի բարձության, սրտնեղությունը իբր թերահավատություն, մեղկությունը իբր պարտություն ուժեղ զորավորին դեմ, կյանքի դառնության դեմ հայտնված տրտունջները իբր ուրացություն տիրոջ մատուցած ուխտին, անհնազանդությունը իբր մեկ թորը անգթության, ամբարտավանությունը դուն մը բան մը չարժելով հանդերց իբր մեծերու դեմ գոռոզություն, հպարտությունը իբր հլուն տնություն չարի քնարողին, ակամա գործած մեղքերդ խոստովանե կամքով գործածներու հետ, բռնի գործածները հաճախությամբ եղածներու հետ, ստացականները բնականներու հետ, անօրենությունները խոստովանե իբր անաստվածություն, պստիկները խոստովանե սաստկագույններու հետ, քչերը շատերու հետ, իմ չպատվածներս խոստովանե իբր դիտողին պատմված, ասոնք դիզե կուտակե կրկնակ հանձնառության դարձյալ պատմե հոսմեծ ողբակություններս, չգործածներս իբր գործած, պարտությունդ խոստովանե, ով վտարված անձս, որպեսի փող տվող են ստանաս մեղքերու թողության շնորը, նման մեղավորին զորտեր արդարացուց և հրաշափառ կերպով հրճակեց ամեն տեսակ ներփողներով, կրկնելով անոր զղջումի գովեստը, փոխանակ մեղքերը պարսավադելու։ Այսինքն Աստված չի դատապարտում
պատժում, ինչպես մենք հաճախ հասկանում ենք, որովհետև բարին չի կարող դատապարտես, մենք ենք մեզ դատապարտում մեր ցանկությունների հրապուրված ընկնելով մեղքերի մեջ և տանջվում, չարչարվում, դառնալով մեղքի գերին, ճարիքի հնարածի տակ խապնված, և հակառակը, ինչպես դու զգացիր նեղ ժամանակ, տեսար կանչեցիր կենդանի Աստծուն, քո ամբողջ անձը փոխվեց։ Եվ հիմա էլի դառնանք, խորանում ու աղոթենք, Հայր մեր, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, եղիցի կամ քո, սաց մեր անապազոր տուր մեզ այսօր, և թող սպարտիս մեջ, ինչպես մեր ենք թողունք պարտապանած, և մի տանիր զմեզի փորձություն, այլ փրկյած մեզի չարեն, զի քո է արքայություն և զորություն, և փառք հավիտյանս հավիտենից, ամեն։ Ես գամ քո մոտ մի քիչ տաքանան, որ դու չես մրսում, փոքրիկս, չես մրսում, դե ինձ տաքացրու քո այն երկմիր հավատով, որ այդպես կարողացար պայքարել ու հավատար։ Դու ես գիտեմ, որ մենք մի անգամ հիշում ես, երբ որ խոսեցիք, նարեկել ես, չէ՞ կարդում, նոր կտակարաններ ես սկսել կարդալ, հասկանում ես։ Այդքան չեմ հասկանում։ Դե մի մտածի, մենք մեծերս էլ ամեն ինչ չենք հասկանում, ժամանակի մեջ կբացվի։ Ինչ ես ասել ամուսնուն։ Ասել եմ, որ ես եմ, ուզում ես իմ հետ ապրի, չես ուզում, դա քո գործն է, ես էլ այլևս երբեք, երբեք, չհաշված աշխարհի հետ շփման այդ բաները մեղք չեմ գործի, որովհետև ես հասկացել եմ ինձ ամենը, իմ մեջ բացվել է, դու չես հասկանում, դու ինձ մի խանգ, եթե չես օգնում, գոնե մի խանգարի, մնացածը ինքը թող մտածի, ոնց կուզենա, ես պատրաստ եմ ամեն ինչի, ամեն ինչի, ամեն ինչ, ես ես կամ դիմացել եմ, հաղթահարել եմ, այն օրը ես ասեցի բարերով խոսեցի ինքս, ինձ հետ եմ խոսում բարձր ձայնով, ասելով, ասեցի չար, դու գիտես, դու քիչ բան ես արել, բայց դու ինձ չես կարա հաղթես, այո, ես հիմա տեսնում եմ իմ երեխուն, իմ աչքի առաջ բերում է, ես տեսնում եմ, որ ինքը սենց է, մեկ, երկրորդը Կիսուրս հիվանդա, երկու, երրորդը Կեսրարս տենց հիվանդացավ մի խոսքով, դու շատ բան ես իմ ընտանիքին արել, այսու հետ գնա Հիսուսին անում եղ այունով մաքրվի ու երբեք հետ չվերադառնաս, ես հավատում եմ կենդանի Աստծուն, ես հավատում եմ, ես ծառայեմ նրան ամբողջ կյանքս, մնացած ես ինչ ունեմ, ինչ կյանքս մնացել է, կծառայեմ Աստծուն
ծառա իրան լավ ոչ թե ես անեմ որ ես ինչ մարդին զգով այսի լավ աղջիկ էր ոչ որ իմ կենթանի աստվածն ինձ սիրի դե այս բոլորը մենք միասին երևի պիտի մարդկանց ասենք իմ կողքին կկանգնես որ ասենք իհարկե մեծ հաճիկով մեծ դա չեմ կարող ասեմ որ ժամանակը հատվածում որովհետեւ ես իրանք թող գնան ես կմրկրտվենք ու ես պատրաստ եմ ամեն մի պահը թեկուս հիմա գիտես ինչ բերեն ասեն ոնց կլինի մարտի գան ասեն ինքը այդքան բան վկայում է բայց հենց որ իր այրեխու մոտ ես ինչ խնդիրները կա էլի անզեն աշկող դա տեսնում եմ ես դրան չեմ նայում Ես չեմ նայում, որովհետև եթե կա մի Աստված, ինքը ամեն ինչ ինքը այս երկին ու մոլորը վրա կամ ամեն ինչ ստեղծել է մարդու համար։ Ինքը ստեղծել է ծառը, երբ որ 7 օր ինքը գործում էր, ասում էր ծառը իր տեսակների, ծառերին նայում են, ինչքան գեղեցիկ են։ Մարշուտնիով Մալաթիայում գնում ծառերի նայում եմ ինչքան գեղեցիկ ծառներ կան որ Աստված ստեղծել է դա Աստծո ստեղծածն Աստվածն է ասել որ այս ծառը ձևին սենց գեղեցկություն պիտի ունենա ուղղակի գեղեցիկ այդ որ դրել են մայթերին գեղեցկանալու համար ծառին եմ նայում ասում եմ Տեր ջան քո փառքը ինչքան շատ է որ ասել ես ամեն ինչ իր տեսակների իրակ որ ստեղծել է ամեն ինչ իր տեսակների իմ լուսինեհիս վիճակը սենց որ ինքը կա դեֆորմացիաները հլը որ կա ինձ այդ պահը իր բան չի անում ես գիտեմ որ աստված ամեն ինչ կարա անի լուսինեի հիվանդություն ու ծռմռվածությունը ինչ աստծո համար այո ես քեզ ուղակի մի քիչ նաև ավելացնեմ որ այն ֆիլմերը որ դու տեսար չէ երբ որ վկայությունները լավացան Ընտեղ էլ ամեն ինչ անցել էր, բայց միևնույն է տեսնում ու չեն հավատում։ Դրա համար ինչպես դու ճշտեցիր, այո, կարևոր չի մարդկանց ասածը կարծիքը, չէ՞։ Մենք դրա համար չենք կարում, ճիշտ է։ Համաձայն ես։ Իհարկե։ Ես զգում եմ իմ մեջ ոչ մեկ չի կարա, ես ասեմ, դի սենց ասա։ Ես զգում եմ ու իմ զգացածն եմ ասում։ Իմ զգացածը ինչ որ հոգով ու իմ ներսից այդ բաները բխում է ես այդ եմ ասում։ Ինձ ոչ մի չի կարա ասի, ապա կամ մի ասա։ Ավելացնեմ, որ իր մոտ որ ամեն ինչ էլ անցնի տեսնեն, միևնույնն է չեն հավատալու։ Այն որ ասում է տեսանը չհավատացին, որովհետև եթե հոգու աչքը փակ է, ինքը չի հավատում, որ դա կարար լինի։ Դրա համար խնդիրը այո դա չի։ Խնդիրը դա չի, որ դու էտել արդեն հասկացար ու հանգիստ խաղաղ գնում ես առաջ։ Դու լրիվ պատրաստ ես կնքվելու ամբողջությամբ քո երեխայի հետ։ Մենք պատրաստվենք, իրանք ճանապարհենք ու ձեզ կզանգահարենք, չնայած ամեն օր դուք կզանգեք սիանսի, հա, ես ոնց հասկացա։ Այո, դե զանգենք, հիմա տեսար, որ ինչ հետաքրքիր ստացվեց, չէ՞։ Հա, ես եկա երկու անգամ եկա գնացի, ինձ աղոթքն դեր շատ դուր եկա, ուղղակի չուլետա խանգարել, հետո ասեցի լավ գնա մի հատ էլ տեսնեմ պարոն Սիսյանը ինչա ասում, արդեն Լուսինեն կանչեց։ Հիմա ավելի թեթևություն հանգստություն զգում ես մեջդ։ Այո, ես առավոտյան բավական լավ չէի, որտեվ չէի լսացե, հետո որ արդեն միջև 11-ը վատի զգացի, որ ինձ ես սոված եմ ոչ թե մարմնով ստամոքսս լցնելու։ Այլ հոգիս էր, հոգու սոված է, ես ուզում էի լսել, որ ես կարողանայի առաջ գնալ։ Լսեցի, նոր կարողացա ինչ-որ մի գործերս անել, ասեմ։ Դրա համար մի աղոթք էլ կարդամ, նույն աղոթքը, ինչ Լուսինեին կարդացի։ Բան ձթը վերստին հավելված կրկին հեծության նորին սկողի առնույն աղերս մաղթանած բանի, ի խորոց սրտից խոսք ընդաստծով։ Աստված և Տեր, կյանք և արարիչ, ողորմած, գթած, լույս, երկայնամիտ, անվոխակալ, մարդասեր, ամենագութ, պարգևատու, փրկիչ, օրտնյալ, գովյալ, բարեբանյալ, դարան ամրության, պատսպարան վստահության, առանց նենգության բարի, առանց խավարի ճարագայթ, քավիչ մեղած, ողջացուցիչ վիրած, անհասանելիած հնարք, անմաչելիած հպավոր, անհուսության ելք, անունքո խոստովոնյալ աստծո որդի,
Եվ հոր քոն քեզ հզորի, եւ ահավորի եւ հոգովդ ամնակալի եւ ընդքեզ երկրապարկելուց, փառք եւ պաշտոն գոհաբանության հավիտյանս, ամեն։ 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 Ինչո՞ւ